Բարև ձեզ, Վարշավայից իր աշխատանքն է շարունակում ՎՏ Հայաստան Նյուզը։ Հայաստանում եւ նրա սահմաններից դուրս իրավիճակը վերլուծում եւ ներկայացնում ենք եվրոպական տեսանկյունից։ Տաղավարում աշխատում է Ռազմիկ Մարտիրոսյանը։ Պաշտոնական այցով Լեհաստան է ժամանել Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Նա այցելել է Վարշավայի պատերազմի հետազոտությունների համալսարան, հանդիպել հաստատության ղեկավար կազմի, ինչպես նաև համալսարանում ուսումնառություն անցնող Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողների հետ։ Սուրեն Պապիկյանն այցելել է նաև Վարշավայի առաջին մեքենայացված բրիգադ, որտեղ նա ծանոթացել է անձնակազմի ծառայության պայմաններին, ներկայացված սպառազինությանն ու ռազմական տեխնիկային։ Սուրեն Պապիկյանը Վարշավայում հանդիպել է Սլովակիայի փոխվարչապետ, պաշտպանության նախարար Ռոբերտ Կալինյակի հետ։ Կողմերը քննարկել են պաշտպանության ոլորտում Հայաստան-Սլովակիա համագործակցությանը վերաբերող հարցեր, անդրադարձել փոխգործակցության հեռանկարներին։ Սուրեն Պապիկյանը Վարշավայում մասնակցել է պաշտպանության եւ անվտանգության հարցերին նվիրված Defense 24 Days համաժողովի բացման պաշտոնական արարողությանը։ Նա հանդիպել է նաև Լեհաստանի պաշտպանության նախարար Վլադիսլավ Կոշինյակ-Կամիշի հետ։ Նրանք նաև համատեղ մամուլի ասուլիս են ունեցել։ Witam serdecznie na briefingu prasowym po spotkaniu dwustronnym. Umówiliśmy się. Պայմանավորվել ենք համատեղ աշխատանք իրականացնել 2026 թվականի ընթացքում, մասնավորապես ուսանողների սպայակազմի փոխանակման եւ կրթության կազմակերպման հարցերում։ Պայմանավորվածություններ ենք ձեռք բերել համատեղ վարժանքների մասնակցության, ինչպես նաև հետաքրքրված ենք լեհական արտադրության, սպառազինության եւ ռազմական տեխնիկայով եւ սեպտեմբերին անպայման հայկական պատվիրակությունը տեղում կլինի ծանոթանալու նաև լեհական արտադրության սպառազինության հետ։ Մեր երկկողմ հարաբերությունների այս կարևոր հատվածը կարծում եմ առաջիկա ամիսների եւ տարիների ընթացքում ակտիվորեն զարգանալու է։ Բելարուսում Հայաստանի Հանրապետության գործերի ժամանակավոր հավատարմատար Արթուր Սարգսյանը կանչվել է այդ երկրի արտգործնախարարություն։ Հաղորդվում է, որ հայ դիվանագետին ներկայացվել է խիստ բողոք եւ հանձնվել համապատասխան նոտա։ Ըստ բելարուսական Բելտա գործակալության բողոքի նոտան կապված է ազգային ժողովի նախագահ Հալեն Սիմոնյանի հայտարարությունների հետ։ Հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում նա ասել էր, որ թույլ չեն տալու Հայաստանը դարձնել գուբերնիա, չեն ղեկավարվելու Բելարուսի նման։ Ալեն Սիմոնյանն այսօր հրաժարվել է մեկնաբանել Բելարուսի քայլը։ Արդյոք այդ հայտարարությունները կարող են ավելի վատացնել երկու երկրների հարաբերությունները։ Ըստ Ալեն Սիմոնյանի, Հայաստանի պետականության նկատմամբ անհարգալից վերաբերմունքն է վատացնում հարաբերությունները։ Ես կարծում եմ Հայաստանի նկատմամբ ՕԴԿԲ-ում գործընկերոջ նկատմամբ Հայաստանի պետականության նկատմամբ անհարգալից վերաբերմունքն է վատացնում հարաբերությունները Ադրբեջանի հետ 44-օրյա պատերազմ նախապատրաստելն է վատացնում հարաբերությունները։ Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագիրը ստորագրված եւ հաստատված չէ դեռ, սակայն իրական խաղաղություն արդեն ունենք։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն է հայտարարել Երևանյան երկխոսություն համաժողովի ընթացքում։ Խաղաղության համաձայնագիրը սա ստորագրված եւ հաստատված չէ դեռ, սակայն խաղաղություն արդեն իսկ ունենք։ Իրական խաղաղություն ունենք, արդեն դեպքեր չունենք, դժբախտ պատահարներ մեկն անգամ չունենք սահմանին Ադրբեջանի հետ, որը գրակոծների արդյունքում զոհեր չունենք 1 տարի ավելին Ադրբեջանը վերացրել է ապրանքների տեղափոխումը նրանց տարածքով դեպի Հայաստան խոչընդոտը սահմանապակով վերացրել է արդեն Ադրբեջանը, սա արդեն իսկ խաղաղության մեծ քայլ առաջ է։ Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովի Հայաստանում անցկացված գագաթնաժողովների Հայաստան-Եվրամիություն հարաբերության ստորագրված հռչակագրերի եւ համագործակցության փաստաթղթերի վերաբերյալ կզրուցենք միջազգայնագետ Վարդուհի Հարությունյանի հետ։
Արարատ Միրզոյանը շեշտել է, որ Ադրբեջանի հետ բոլոր հարցերը չէ, որ լուծված են, Ադրբեջանում պահվող անձինք ունենք։ Գերիների վերաբերյալ խոսել էր նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, վերջերս Եվրախորհրդանի բանաձևում էր այդ հարցը շեշտվել։ Միջազգային նման արձագանքը որևէ կերպ կազդի Ադրբեջանի վրա։ Կարծում եմ, որ տվյալ պահին ներկա իրավիճակում բավական դժվար է միջազգային հանրության համար որևէ ազդեցություն ունենալ Ադրբեջանի վրա նմանատիպ հարցերով։ Եթե կհիշեք, Հայաստանից երբ ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսը մեկնեց Ադրբեջան, նա եւս խոստացել էր, որ կբարձրացնի այս հարցը եւ հետագայում էլ հայտարարվեց, որ Վենսը այդ հարցը բարձրացրել է եւ Ալիևը ինքը նշեց, որ ներկայացրել է ուղղակի Ադրբեջանի դիրքորոշումը եւ այսքանով ավարտվել է քննարկումը։ Կարծում եմ, որ եթե ԱՄՆ-ի համար այդ հարցի բարձրացումը եւ լուծում ստանալը բավական դժվար է եւ այս պահի դրությամբ մենք տեսանք, որ չստացվեց, կարծում եմ, որ միջազգային հանրության համար Ադրբեջանի վրա ճնշում գործադրելը այս պահին այդքան էլ իրատեսական չէ։ Բացի այդ, եթե կհիշեք, նաև Ռուսաստանը Ադրբեջանում պահվող 11 քաղաքացի ուներ, որոնք ձերբակալվել են ըստ էության, եւ Ռուսաստանը եւս չէր կարողանում երկար ժամանակ հետ վերադարձնել իր քաղաքացիներին։ Ուստի այս պահին ավելի շատ միջազգային հանրության միջամտությունը Ադրբեջանում որոշակիորեն գրգռում է տրամադրությունները, հատկապես ադրբեջանական կողմի համար իմ դիտարկմամբ ընկալվում է նրանց միջամտությունը որպես ոչ լեգիտիմ միջամտություն ու շատ բարդ է խոսել այս պահին միջազգային միջամտությամբ հայ գերիներին եւ պահվող անձանց վերադարձնելու մասին, իհարկե սա կարևոր մեր օրակարգային հարցերից պիտի լինի եւ կարծում եմ, որ երկկողմ օրակարգում պետք է բարձրացվի այս հարցերը եւ փորձել լուծում գտնել երկկողմ քննարկումներում։ Անդրադառնանք Երևանյան երկխոսություն համաժողովին, ձեր դիտարկումները համաժողովի եւ հնչած հայտարարությունների վերաբերյալ։ Համաժողովը շատ կարևոր էր միջազգային իրավիճակին այս պահին անդրադառնալու տեսանկյունից, այսինքն բացի Հայաստանի հարցերը բարձրացնելուց նաև այն ամբողջ գլոբալ աշխարհաքաղաքական իրավիճակի քննարկման տեսանկյունից, որում հայտնվել է մոլորակը, կարևոր էր, որ Հայաստանը այստեղ ներկայացրեց իր դիրքորոշումները տարբեր հարցերի վերաբերյալ, մասնավորապես վարչապետը ներկայացրեց Հայաստանի տեսլականը ապագայի վերաբերյալ, Հայաստանի, այսպես ասած, աշխարհագրական դիրքի փոփոխությունը։ Կարևոր էր նաև, որ ներկայացվեց Հայաստանի մոտեցումները եւ պատկերացումները խաղաղության օրակարգի վերաբերյալ, Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Թուրքիա օրակարգի վերաբերյալ, նաև Հայաստանի արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացիայի տեսանկյունից, այսինքն սա շատ լավ հնարավորություն էր Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգային կարևորագույն հարցերի բարձրացման համար։ Ինչ սպասել Եվրոպայի հետ հարաբերությունների հետագա զարգացման առումով եւ ի վերջո անցկացված գագաթնաժողովների փաստը ինչ կերպ կարող է կապիտալիզացվել։ Շատ լավ, գագաթնաժողովը ինքնին շատ կարևոր միջոցառում էր Հայաստանի պատմության մեջ թերևս ամենամեծ միջոցառումն էր եւ այս մասին շատ է խոսվել, որ Հայաստանի տեսանելիությունն է բարձրանում, Հայաստանի որպես ավելի հուսալի գործընկերոջ կարգավիճակն է բարձրանում, եթե խոսենք առանձին ստորագրված փաստաթղթերի մասին, ենթադրում եմ, որ նկատի ունեք Ֆրանսիայի եւ Մեծ Բրիտանիայի հետ ստորագրված փաստաթղթերը ռազմավարական գործընկերության, ինչպես նաև Բուլղարիայի եւ Խորվաթիայի հետ ռազմավարական երկխոսության եւ գործընկերության փաստաթղթերը, եթե առանձին Ֆրանսիային դիտարկենք, Ֆրանսիայի հետ հարաբերությունները արդեն ռազմավարական էին, այսինքն այս փաստաթղթով ամրագրվում է այդ փաստը, որ ռազմավարական գործընկերություն է մեր մեջ։ Նախկինում մենք միշտ կոչում էինք սա առանձնաշնորհյալ հարաբերություններ եւ փաստորեն այս փաստաթղթով այդ հարաբերությունները ստանում են նաեւ իրավական ձևակերպում եւ բացի այդ ստորագրվեցին մի շարք այլ փաստաթղթեր, որոնք արդեն միսուարյուն են հաղորդելու հենց այս ռազմավարական գործընկերությանը, այդ թվում պաշտպանական ոլորտում եւ սա իսկապես շատ կարևոր ուղերձ էր նաեւ թե Եվրոպական միությանը, թե Եվրոպական միության երկրներին եւ թե ընդհանրապես աշխարհին, որ այսպիսով Հայաստանը կարևորվում է նաև Ֆրանսիայի համար։ Ինչ վերաբերում է Մեծ Բրիտանիային, այստեղ պատկերը հակառակն է, այդ ռազմավարական գործընկերությունը այս պահին չկա եւ նոր պիտի ձևավորվի։ Մեզ մոտ միշտ այսպիսի պատկերացում կա, որ մենք չպետք է աշխատենք այն երկրների հետ, որոնք ավանդաբար աշխատել են Ադրբեջանի հետ։ Կարծում եմ սրանով փորձ է արվում կոտրել նաև այս
կարծրատիպը եւ Բրիտանիան թեկուզ այս պահին Եվրամիության անդամ չէ արդեն, այնուամենայնիվ շատ կարեւոր խաղացող է եւ բավական մեծ ազդեցություն ունի գլոբալ առումով։ Խորվաթիան եւ Բուլղարիան եւս կարեւոր են Հայաստանի համար, ընդհանրապես կարծում եմ Արևելյան Եվրոպայի երկրներին Հայաստանը բավական ուշադրություն չի դարձրել տարիներ շարունակ եւ այս առումով Բուլղարիայի եւ Խորվաթիայի հետ ստորագրված փաստաթղթերը նաեւ այս առումով են փորձում ինչ-որ կերպ շտկել իրավիճակը։ Բուլղարիան մասնավորապես Սև ծովի երկիր է եւ եթե Հայաստանը նպատակ ունի շարունակելու իր արտաքին քաղաքական դիվերսիֆիկացիան եւ նաեւ տրանսպորտային հաղորդուղիների ապաշրջափակումը եւ ավագ նաեւ դուրս գալու եվրոպական շուկա, Բուլղարիան այս առումով շատ կարեւոր երկիր է։ Նիկոլ Փաշինյանը դարձյալ չհստակեցրեց, պատրաստվում է Հայաստանը Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնել թե ոչ, արդյոք սա պայմանավորված է ԵԱՏՄ-ում գտնվելու հանգամանքով, թե Եվրամիության կողմից չկան հստակ ազդակներ Հայաստանի եվրաինտեգրման վերաբերյալ։ Իմ կարծիքով Հայաստանի մոտեցումը այս պահին այն է, որ մենք շարժվում ենք դեպի Եվրամիություն երկու փուլով։ Նախ եւ առաջ առաջին փուլում մենք պիտի ավելի ինտեգրվենք Եվրամիության հետ, կատարենք SEPA-ով ստանձնած մեր բոլոր պարտավորությունները, պիտի վիզաների ազատականացում տեղի ունենա, պետք է մեր բոլոր չափանիշները համապատասխանեցնենք Կոպենհագենյան չափանիշներին, այսինքն ինտեգրման այս փուլը պիտի ավարտենք, դրանից հետո միայն արդեն դիմել անդամակցության։ Ինչ վերաբերում է ԵԱՏՄ-ին, ապա այո, այս պահին իսկապես ԵԱՏՄ-ին անդամակցությունը խոչընդոտ է, այս մասին բոլորը գիտեն, երբ խոսում են Եվրոպայում, եւ Ռուսաստանում, եւ Հայաստանում, անգամ մինչև անդամակցության հասնելը, եթե մենք ցանկանանք դառնալ Եվրամիության մաքսային միության մաս եւ ազատ առևտրի գոտու մեջ մտնենք Եվրամիության հետ, ապա այստեղ արդեն ԵԱՏՄ-ի մաքսային միության անդամ լինելը արդեն խոչընդոտ է։ Ուստի այս պահին անդամակցության չդիմելու գլխավոր շարժառիթն այն է, որ Հայաստանը պիտի պատրաստ լինի դրան, որպեսզի կարողանա նոր հայտ ներկայացնել Եվրամիության անդամակցելու։ Ռուսաստանից հնարավոր ինչ արձագանքներ սպասել։ Ռուսաստանից փորձագիտական մակարդակով որոշակիորեն մենք արձագանքներ տեսանք արդեն Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի եւ Հայաստան Եվրամիություն առաջին գագաթնաժողովի անցկացմանը։ Սա բնական է, նորմալ է, այսպիսի արձագանք սպասելի էր, նորություն չէր, բայց կարևոր է, որ Հայաստանը իր գործընկերների հետ, այդ թվում Ռուսաստանի հետ շատ թափանցիկ է գործում եւ մշտապես տեղեկացնում է իր գործողությունների նպատակների մասին եւ քաղաքական քաղաքականության, տնտեսական քաղաքականության դիվերսիֆիկացիան կոմունիկացվել է բոլոր հնարավոր ձևերով եւ կարծում եմ, որ ռուսական կողմի համար եւս սա նորություն չէ, այդ թվում նաեւ Եվրամիությանը անդամակցության գործընթացը եւս զարմանալի եւ նորություն չէ նրանց համար։ Հազարավոր ռուս զինվորներ պատերազմում կռվելու փոխարեն ընտրում են դասալքությունը։ Նրանցից շատերը ապաստան են փնտրում Հայաստանում։ Այստեղ նախկին զինվորականները փորձում են նոր կյանք սկսել եւ օգնում են այլ դասալիքների։ Մեր հատուկ թղթակից Մարկ Պոդբերեզինն է անդրադարձել թեմային։ Ռուսաստանի կողմից Ուկրաինա լայնամասշտաբ ներխուժման սկզբից ի վեր հազարավոր ռուսաստանցի զինծառայողներ հրաժարվել են մասնակցել մարտական գործողություններին։ Նրանցից շատերի համար ազատությունն ու կյանքը պահպանելու միակ միջոցը դարձել է փախուստը Հայաստան, որի հետ Ռուսաստանն ունի առանց վիզայի ռեժիմ։ Վլադիմիրն իրեն համարում է հայրենասեր, անվերապահորեն հավատում է Պուտինին եւ այն ամենին, ինչն ասվում է ռուսական հեռուստատեսությամբ։ Զորահավաքի է մասնակցել 2022 թվականի աշնանը։ Մենք կարծում ենք, թե կա ռուս ժողովուրդ, եւ կա ուկրաինացի ժողովուրդ, եւ կա մի խումբ մոլեռան նացիստների ու բանդերականների խումբ, որոնք ապօրինի հեղաշրջման արդյունքում զավթել են իշխանությունը Կիևում։ Մենք ըստ էության ում դեմ ենք կռվում։ Մենք կռվում ենք զորահավաքով հավաքագրված ուկրաինացիների դեմ, որոնք պաշտպանում են իրենց երկիրը։ Իսկ մենք ագրեսորներ ենք։ Մենք ենք այնտեղ մտել։ Ճակատում Վլադիմիրը սկսել է բլոգ վարել, որտեղ պատմել է պատերազմի մասին ճշմարտությունը։ Նա չի թաքցրել իր հեղինակությունը, անցել է ռազմական ոստիկանության աշխատակիցների կողմից իրականացված խոշտանգումների եւ ծեծի միջով։ Թե ինչպես է հաջողվել փախչել բանակից եւ հատել սահմանը, նա չի պատմում։ Ասում է, օգնել են իրավապաշտպանները։ Այսօր նա ինքն է օգնում դասալիքներին, այնպիսի մարդկանց, ինչպիսին Ալեքսանդրն է։
Դասալիքը հանցագործ չէ, նա հակապատերազմական մարդ է, ով դեմ է հանդես գալիս պատերազմին։ Նա գնացել է ռեժիմի դեմ, զոհաբերելով իր կյանքը, իր ընտանիքը, բայց դե Ռուսաստանում այնպես են տրամադրված, որ ուրեմն դու ես մեղավոր։ Ալեքսանդրը նույնպես ենթարկվել է զորահավաքի, հրամանատարների հանցավոր հրամանները չկատարելու համար ստիպված է եղել ինքնավնասում կատարել, տեղափոխվել է հոսպիտալ, իսկ այնտեղից փախել եւ հատել է սահմանը, գնացել կանտարով կազմակերպության կամավորների օգնությամբ։ Փախչում են հիմնականում կենտրոնական Ռուսաստանից, Ռուսաստանի հարավից, այսինքն նախ պետք է այնտեղ հասնել։ Ամենապարզ ձևը կարելի է ասել վիրավորում ստանալու միջոցով բժշկական հաստատություն ընկնելն է։ Այնտեղ հոսպիտալում արդեն պայմանավորվել օրինակ բժշկի հետ, թե գնամ, սիգարետ առնեմ ու փախչել։ Դասալիքների համար խնդիրներից մեկը Հայաստանի մեծամասնությամբ երկրորդ քաղաքում Գյումրիում ռուսական խոշոր ռազմաբազայի առկայությունն է։ Հայտնի է առնվազն 2 դեպք, երբ ռուս զինվորականները Հայաստանի տարածքում առևանգել են դասալիքները եւ տեղափոխել Ռուսաստան։ Ռուս դասալիքների իրավական կարգավիճակը Հայաստանում մնում է երերուն։ Մի կողմից, նույնիսկ եթե Ռուսաստանը արտահանձնման հարցում ներկայացնի, դա բոլորովին չի նշանակում, որ հանձնումը կկայանա։ Որոշումը կայացնելու է հայկական դատարանը։ Մյուս կողմից Ռուսաստանն ունի ճնշման լծակներ, եւ Գյումրիի ռազմաբազայի հետ կապված պատմությունները ցույց են տալիս, որ Երևանը նման դեպքերում Մոսկվային հակադրելու ոչինչ չունի։ Այնուամենայնիվ, բոլոր բարդություններով հանդերձ պետք է խոստովանել, որ հանրապետությունը հակապատերազմական տրամադրվածություն ունեցող ռուսաստանցիների համար դարձել է կառավարելի ռիսկերի տարածք։ Պաշտոնական Երևանը հրաժարվելով հանձնել դասալիքներին դրսևորում է քաղաքական ինքնուրույնություն եւ Մոսկվայի հետ դաշնակցային հարաբերությունների վերանայում։ Պատերազմից փրկվող ռուսաստանցիների համար Հայաստանը դառնում է հետխորհրդային տարածքում ապաստանի ամենաընդունելի տարբերակներից մեկը։ Այստեղ չի կարելի թուլանալ ոչ մի րոպե։ Թե ռուսական բանակից քանի փախստական է բնակություն հաստատել Հայաստանում ստույգ հայտնի չէ։ Ակտիվիստները խոսում են հարյուրավոր մարդկանց մասին։ Իրականում նրանք կարող են շատ ավելին լինել։ Մեծ մասը փորձում է չհանրայնացնել իր ներկայությունն այստեղ, վախենալով անվտանգության համար։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Գյումրիում ներկա են գտնվել երաժշտական կամուրջ Հայաստան-Ֆրանսիա խորագրով համերգին։ Համերգը նվիրված էր երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 34-ամյակին եւ Ֆրանսիայի նախագահի Հայաստան կատարած պետական այցին։ Alors merci Gyumri, merci l'Arménie et n'oubliez jamais que la France vous aime. Շնորհակալություն Գյումրի, շնորհակալություն Հայաստան եւ երբեք չմոռանաք Ֆրանսիան սիրում է ձեզ։ Vive l'Arménie, vive la France, vive Gyumri. Կեցե Հայաստանը, կեցե Ֆրանսիան եւ կեցե Գյումրին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը պետական այցով էր Հայաստանում։ Այցի ընթացքում Հայաստանն ու Ֆրանսիան ռազմավարական համագործակցության հռչակագիր են ստորագրել։ Զվարթնոց օդանավակայանում Էմանուել Մակրոնին ճանապարհել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը եւ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Հետևեք մեզ ՎՏՀ Հայաստան Նյուզի Facebook-յան եւ YouTube-յան հարթակներում, որպեսզի բաց չթողնեք օրվա կարևոր նորությունները։